Սուրճով խոսենք։ Ես չեմ երկարելու, բայց ուղղակի թե պարոն Քոչարյանը, թե Տիկին Ալավերդյանը գրեթե անդրադարձան ինչ որ ասել են։ Իմ ասելիքը կապված է այս հավաքի գործնականացնելու հետ։ Մենք հիմա խոսում ենք պետական գործառույթների մասին, այն անելիքների ու չանելիքների մասին, բայց շատ կարևոր է, թե մենք ինչ ենք անելու։ Հիմա դա քայլերի աջակցություն կդնեք անունը կամ ինչ կլինի, ամբողջությամբ եմ ասում, ազդեցություն ունենալու մասին է այս հավաքը, այսքան մարդ, այսքան գիտելիք, այսքան փորձառություն, այսքան նվիրում ունեցող մարդ, մեկտեղ հավաքվելուց հետո որտեղ շարունակությունն է կարողան հասկացա, չի կարող ազդեցություն չունենալ մեր դաշտում։ Դրանք կլինեն դեսպանատների մակարդակով, դրանք կլինեն զուտ հանրային մակարդակով, դրանք կլինեն ուղղակի մարտահրավեր բառը թույլը, Շամշադինի բառով չալենջ անելու նպատակով։ Տեսեք, մի անգամ կամ երկու անգամ մեր դիվանագիտական ինչպես է կոչվում մեր դիվանագետների համահայկական խորհուրդը երկու անգամ տարբեր արդերով հայտարություն արել, երկու անգամն էլ ամբողջ ուժով ես արկոս նախարությունը, որ մենակ շենքն է մնացել, արձագանքել և արձագանքել չի եղել գաղափարական դաշտում, եղել է վիրավորական, եղել է, որ դուք խրամատը թողել եք, չգիտեմ ինչ եք արել, սա մասին է իմ ասելիքները, հիմա մենք էստեղ ինչքան էլ խոսում ենք պետության գործառույթների մասին ինչ չարեց, եկեք ասենք ինչ ենք անելու, հիմա ինչ ենք անելու, ոչ թե ապագան ոնց ենք տեսնում, ինչ ազդեցություն է ունենալ, Պարսկաստանի դեսպանատից զանգելու են մեզ, ասեն, գիտեք, էսենց հայտարություն եք արել, Ռուսաստանը ինչ ասես ասելու է, մենք անցնելու ենք կողքով, Ամերիկան ինչ ուզելու է խոսելու է, մենք տակով անցնելու ենք, եկել են Բլինքեն, եկել են ասեն, այնքան ասեցին եկել են, որ եկել են, դեռ չեն եկել, ով ասես եկել են, մենք ինչ ենք արել, դրանց արձագանքել են, խոսել են, քննարկել են, պարզ մարդիկ ամեն մեկ իր տաղավարում, իր անկյունում, իր ձևով խոսել են, բայց այն ներուժը, որ այստեղ կա, ոնց է ծառայեցվել այդ նպատակին հասնելու, իմ ասելիքը սրա մասին է։ Եվ այո, տրտակ մեծը լուրջ քաղաքակրթական որոշում է կատարել հոգևոր դաշտում, որը ազդեցություն է ունեցել թե դիվանագիտական հարաբերությունների մեջ, բարեկամներ պահելով երկու երկրները, որոնք ցանկանում են պոկել Հայաստանը դեպի իրենց կողմ, թե մշակութային առումով, թե ամեն առումով, և երբ որ ասում դեպի ժողովուրդ, ես նկատի չունեմ զանգվածային իմաստով ժողովուրդ, ես նկատում եմ մեր ներուժը, և իմ խնդրանքը որպես թեմայի ձեռք չգամ, այս շարունակությունը թող լինի գործառույթների սահմանում, ինչ ենք անելու, ոնց ենք հակազդելու, ինչպես եք դառնալու այո ալտերնատիվ միջոց, ինչպես են դեսպանատները արձագանքելու մեր ասասներին, թե բանի տեղ չեն դնելու, ինչպես են միջազգային հանրությունը խոսելու, քանի լրատվականը գալու մեզ հետ խոսելու, ինձ թվում է, որ այս ճանապարհը պիտի ընտրենք մենք, այլապես էլ եմ ասում, մեր տաղավարները խոսում են, ամեն մարդ խոսում է, իրար հանդիպելուց խոսում ենք, էլի խոսալու ենք, շատ մեծ հնարավորություն է այդ պոտենցիալը ներուժը դարձնել ներազդեցություն, այսքանը շնորհակալ եմ։